Հայ լինելը ինձ համար նշանակում է հայերեն լեզվի եւ հայկական մշակույթի գրող լինել, ինչպես նաեւ հայ պատմության պատմական հիշողության գրող, ինչպես նաեւ ապագայի իղձերի կատարման գրող անձնավորություն լինել։ Կայքեջի մասին կասեմ այն, որ այն շատ լավ ապագա ունի խոստումնալից, քանի որ կայքեջը կենտրոնացած է լինելու իսկական հայկական մշակույթի տարածման ուղղությամբ, և քանի դեռ մարդիկ, որոնք այդ կայքեջը զարգացնում են, նվիրված են մաքուր հայկական մշակույթին, ապա շատ հաջողակ արդյունքներ են ունենալու։ Կրթությունը, մշակույթ և գիտությունը ոչ միայն պետք է հիմք հանդիսանան հայության միասնության և ընդհանրապես, չգիտեմ, Հայաստանի Հանրապետության կայացման, հայազգի երկարակյացության մեջ, այլ առանց դրա պարզապես անհնար է։ Անհնար է, որովհետև ես չեմ տեսնում մեր ազգը որպես ինչ-որ գիտությունից կտրված մի էակ։ Ազգը չի կարող լինել ազգ, եթե չունի իր ուրույն և մաքուր մշակույթը, և կրթությունն էլ միակ այն ձևն է, որի միջոցով մենք կարող ենք և սերը գիտության նկատմամբ, և մշակութային ճիշտ արժեքները փոխանցել մեր ապագա սերունդներին։ Անկասկած գիտության, մշակույթի և կրթության զարգացման համար անհրաժեշտ են բարեկեցիկ պայմաններ։ Բարեկեցիկ պայմաններ ստեղծելու դեպքում ավելի շատ ուշադրություն դարձվի այդ երեք բնագավառներին, որի արդյունքում հետաքրքրորեն նաև բարեկեցության կացությունը, այդ իրավիճակը ավելի կհարատևի, ավելի կերկարատևի, ավելի կխորանա, քանի որ միայն բարեկեցիկ հասարակություններում են զարգացած գիտությունը, մշակույթը, ինչպես նաև կրթությունը։ Մենք հին ազգ ենք ընդհանրապես, և մեր ազգային բնութագիրը, մեր ազգային էությունը հիմնված է մեր բարոյական և մշակութային արժեքների վրա, հոգևոր արժեքների վրա։ Մեծ դեր է խաղում մեր մշակույթի մեջ նաև մեր քրիստոնեական մշակույթը որպես պատմական երևույթ և որպես նաև զուտ մշակութային երևույթ։ Հետևաբար շատ կարևոր է մեր ազգի համար, այսինքն Հայաստանը մի նորաթուղ պետություն կամ ազգ չի, որը ազգերի ինչ-որ ձուլման արդյունք է, և ինչ-որ կայսրություն չի, որի մեջ գոյություն ունեն մեծ քանակությամբ տարբեր ազգություններ, տարբեր մշակույթներով։ Մենք ունենք շատ շուտվանից ստեղծված և մշակված և հղկված մի մշակույթ, որը գտնվում է մեր էության, մեր ազգության հիմքերում։ Հետևաբար առանց ունենալու այդ հիմքերը չեմ կարծում, որ մենք որպես ազգ կարող ենք գոյատևել։ Եվ հույս եմ հայտնում, որ culture.am կայքեջը ոչ միայն կօգնի առաջադիմել այն բոլոր խնդիրների, այն բոլոր հարցերի լուծման մեջ, որի մասին մենք խոսեցինք, մշակույթ, կրթություն, գիտություն, այլ նաև մեր մշակույթը ավելի մատչելի և հասանելի կդարձնի աշխարհի մյուս ազգերին, դրանով իսկ ծանոթացնելով մեր հին և իրոք շատ բարձրորակ արժանի մշակույթին։